Թերևս ամենակարևոր աշխատանքը օրենսդրական աշխատանքն է եղել այս տարվա ընթացքում եւ պայմանավորված է այն եղել սահմանադրության ընդունմամբ։ Մենք պետք է ընդունենք այս ժամանակահատվածում մի շարք սահմանադրական օրենքներ եւ այդ սահմանադրական օրենքներից 6-ը մշակվել եւ ընդունվել են առայս պահը, իսկ ազգային ժողովը ներկայումս քննարկում է վերջին սահմանադրական օրենքը, դա հանրաքվեի մասին օրենքն է։ Բացի դրանից, իհարկե, մշակվել են բազում այլ իրավական ակտեր, այնպիսի ֆունդամենտալ, ինչպիսի ենթադրեն կենտրոնական բանկի մասին, դատախազության մասին, անհատական և կոլեկտիվ հանրագրերի մասին և այլն։ Սահմանադրությունից բխող մենք մշակել ենք 30 օրենքի նախագիծ, ընդ որում յուրաքանչյուր օրենքի նախագիծը ենթադրել է նաև մի շարք այլ օրենքներում փոփոխություն, այսինքն հարակից օրենքները, դրանք 145 են եղել։ Ընդհանուր առմամբ սահմանադրությունից բխող 175 նախագիծը մշակվել 2017 թվականի ընթացքում։ Բացի դրանից մշակվել են նաև այլ օրենքների նախագծեր, դրանք 35 են և կից 60 օրենքի նախագիծ։ Եվ մշակվել են բացի օրենքների նախագծերից նաև մի շարք այլ ակտեր, ընդհանուր թիվը 85։ Կարևորագույն փոփոխությունը, որը տեղի ունեցել, դա դատական օրենսգրքի ընդունումն էր և նոր կոնցեպտը դատական համակարգի, որը հիմնված է եղել սահմանադրությամբ նախատեսված հիմնասյուների վրա։ Եվ այս առումով, բնականաբար, սահմանադրությունը տվել է հիմնական ուղղությունը, իսկ մեր նպատակն էր տալ այդ հիմնական ուղղությունեին մի սուարուն։ Ինչպես գիտեք, մեզանում շատ կարևոր հանգամանք է գործերի ողջամիտ ժամկետում քննարկումը, լսումը, արդարադատության իրականացումը, և այդ իսկ պատճառով մենք երկու հիմնական ուղղություն էինք որդեգրել։ Մեկը դա դատարանների օպտիմալացումն է և դատարանների ծանրաբեռնվածության նվազեցումը, իսկ երկրորդը մասնագիտացումը։ Օրենքով մենք արդեն ստեղծել ենք Երևան քաղաքի ընդհանուր իրավասության մեկ դատարան, և նպատակը եղել է ծանրաբեռնվածությունը դատավորների հավասարապես պաշխել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարչական շրջանների դատարաններում տարբեր գործերի հոսք կար և դատավորների գեր ծանրաբեռնվածություններ որոշակի գործերով, մեկ այլ գործերով թեր ծանրաբեռնվածություն, հավասարեցնելով ծանրաբեռնվածությունը, մենք կարծում ենք, որ մենք կլուծենք շատ լուրջ խնդիր, բացի դրանից դա ունի նաև հակակոռուպցիոն ուղղվածություն։ Մասնագիտացման առումով մենք կատարել ենք ևս մի շարք քայլեր, մասնավորապես 19 թվականից մենք ստեղծելու ենք սնանկության դատարան, իսկ մինչ այդ արդեն քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի համապատասխան մասնագիտացմամբ դատավորների խումբ ձևավորվի։ Փորձում ենք բեռնաթափել գործերի մի մասից դատարաններին, տեղափոխելով դրանք այլ տիրույթներ, օրինակ նոտարի կատարողական մակագրություն։ Այդպիսի ինստիտուտ ենք ստեղծում այն տարածված գործերի համար, որոնք պարտադիր չէ, որ պահանջեն դատավորի կողմից միջամտություն։